Հայաստան դաշինքի մաս կազմող ամիսներ շարունակ Փաշինյանի դեմ ակցիաներ իրականացնող հայ հեղափոխական դաշնակցությունն այս փուլում հրաժարվում է փողոցային պայքարից, անարդյունավետ են համարում։ Դա է պատճառը, որ արտահերթի արդյունքները սահմանադրական դատարանում են վիճարկում։ Վերջապես մենք վերջի 8 ամիսներին փողոցում եղել էինք եւ այս ամեն ինչը վերելուծելով եկանք այս եզրակացություն։ Նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած դաշինքի անդամներին չեն համոզել միջազգային ու տեղական դիտորդները։ Կասկածի տակ են դնում, որ արտահերթն անցկացվել է միջազգային չափանիշներին համապատասխան ու գրանցված ընտրախախտումները չեն ազդել վերջնաարդյունքի վրա։ Հույդային վստահ են, ընտրությունները չեն արտացոլում իրական պատկերը, իշխանությունները զանգվածաբար վարչական ռեսուրսներ, ֆինանսական լծակներ ու կեղծիքներ են օգտագործել, զինվորներին են ուղղորդել։ Իսկ արդյոք նույն չափ համոզված են, որ առանց իրենց նշած գործոնների Հայաստան դաշինք ներ հաղթանակը լինելու։ Չէ, պատկերը այլ կլիներ։ Գիտեք, մենք ընտրությունների ընտրարշավի ընթացքում էլ ենք ասում, մենք չենք պնդում, որ իրենք աջակիցներ չունեն։ Մենք ասել ենք, այո, ունեն եւ ամեն ինչ, այն որ ասում ենք, մաշեցնելու ենք, նկատի ունենք, որ մտնելու ենք յուրաքանչյուր հայ մարդու ընտանիք, բացատրենք իրականությունը։ Դա նկատում, մենք գիտենք իրեն կտրա զանգված ունեին։ Իշխող քաղաքացիական պայմանագրում ընդդիմությունից հնչող մեղադրանքներն իրականությունից հեռու են համարում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրիելյան մատնանշում է ընտրական հանցագործությունների վերաբերյալ քրեական գործերով հենց ընդդիմադիրներն են անցնում, այդ թվում Հայաստան դաշինքից։ Գաբրիելյանը ընդդիմադիրների հայտարարություններում հակասություններ է տեսնում։ Իրենք նոյեմբերի 9-ից հետո ամեն օր մի քանի անգամ հայտարարում էին, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունում իշխանություն չունի։ Դա պատճառաբանում էին նրանով, որ Նիկոլ Փաշինյանի որևէ մեկը չի ենթարկվում, պատճառաբանում էին, որ նա չի կարողանում հրամաններ տալ, ժամկարգադրություններ տալ պետական որևէ կառույցներին, եւ հետեւաբար հիմա ըստ էության հակառակ բանն է ասում, եթե վարչապետ Նիկոլ Փաշինյանը չուներ իշխանություն, ապա ինչպես է կիրառում վարչական ռեսուրս։ Զինվորներին իշխանության օգտին քվեարկելու ուղղորդումն էլ է Գաբրիելյանն անհավանական համարում։ Հակառակը կասկածներ ունի, որ ընդդիմությունը կարող էր նման ուղղորդումներ իրականացնել։ Ես ուզում եմ դաշինքի անդամներին հիշեցնել, որ ոչ վաղանթյալում ընտրություններից մի քանի ամիս առաջ ընդամենը գլխավոր շտաբի պետը եւ մի քանի կորպուսի հրամանատարներ, եթե հիշողությունը չի դավաճանում, հենց Սյունիքի մարզի համար պատասխանատու կորպուսի հրամանատարը պահանջել էր եւ շարունակում էր պահանջել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Եթե իրենք ասում են, որ բանակին զինվորներին ուղղորդել են քվեարկության, ապա իմ մոտ խորը կասկածներ կա, որ գուցե հենց այդ ձեռքին փորձել են ուղղորդել քվեարկել Հայաստան դաշինքի օգտին կամ մեկ այլ ընդդիմադիր ուժի օգտին։ Եթե մենք գալիս ենք այն եզրակացության, որ այդ մանդատները վերցնելով մեր պայքարին նոր ուժ ենք տալու, օգտվելու ենք նաև խորհրդարանական ընդդիմության գործիքա կազմից եւ հնարավորություններից, որը լրացուցիչ լծակ եւ հնարավորություն է մեր պայքարին ուժ տալու, ընդլայնելու եւ այս չարիքի կառավարության դեմ ավելի լայնամասշտաբ պայքարելու, ուրեմն գնանք այդ տարբերակով կվերցնենք մանդատները։ Հայաստան դաշինքն այս ընտրություններում 29 մանդատ է ստացել քաղաքացիական պայմանագրից հետո, Հոյդա ու վերածնվող Հայաստան կուսակցությունները միավորող դաշինքը մեծությամբ երկրորդ ուժն է լինելու նոր ձևավորվող խորհրդանում։ Իշխան Սաղաթելյանը բացառում է, թե ազգային ժողովում Հայաստան դաշինքից միայն դաշնակցությունը կլինի, իսկ արդյոք քննարկվում է մանդատներից հրաժարվելու տարբերակը։ Նման քննարկումներ հատկապես սկզբնական օրերին եղել է, հիմա հակված ենք այդ մյուս տարբերակին, բայց վերջնական մեր դիրքորոշումը կհայտնենք սահմանադրական դատարանի եզրակայությունից որոշումից հետո։ Դաշնակցականների համոզմամբ, չնայած ընտրությունների արդյունքում նոր որակի իշխանություն չձևավորվեց, բայց հիմա նոր որակի ընդդիմություն կա։ Վճռական են խորհրդանում իշխանություններին օր ու արև չեն տալու, նաև պատիվ ունեմ դաշինքի հետ միասին։ Բնական է, որ պատիվ ունեմ ընդե որտեղ որ համագործակցությունը առավել մեծ արդյունք կտա, իհարկե պետք է համագործակցել եւ հասնել արդյունքի։